Խոստացումը միշտ է լավ է։ Ինչ տպավորություն ունեցավ առաջին մասին։ Բարձր, նորմալ, դրական։ Ձեզ արդեն հասցրել է որևէ դիտողություն կամ նկատողություն անել, թե՞ կուս նիստից առաջ կամ այս ընթացքում։ Հարգելի գործընկերներ, երկու օրը ինչ նշանակվել է, երեք, լավ, ինչ դիտողություն։ Դա արդեն միշտ ընթացքում հնչեցի միշտ դիտողություններ մյուս նախարարների։ Դե դուք առավել եւս որ լսել եք միստը։ Հիմա այդ հարցը ինչու եք ինձ տալիս։ Խորհրդանությունների ընթացքում։ Ոչ։ Պարոն նախարար, այսինքն կարող ենք ձեր խոսքից հասկանալ, որ դուք ուզեիք լինել այս նոր կառավարության կազմում։ Բնականաբար ես աշխատում եմ։ Ես անելիքներ դեռ ունենք մենք։ Վարչապետի մենք մեր աշխատանքն ենք կատարում, բայց որոշումը արդեն մենք չենք, որոշումը մերը չի։ Ես չեմ կարող ասեմ, ոնց որոշումը կայացնեն։ Իսկ վերաբերմունքից ինչպիսի ակնկալիք ունեք ձեր նկատմամբ, վարչապետ, այս երկու երեք օրվա ընթացքում։ Ճիշտ ասած չեմ շփվել դեռ։ Շատ բարի։